Վերջին շրջանում համացանցի ամենաշատ քննարկվող թեմաներից մեկը Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած ռեփեր Սուպերսակոյի եւ նրա նոր սիրելի Լոլայի անձնական կյանքն էր։ Նրանք հաճախ են միմյանց հետ ճամփորդում, ջերմ ու սիրառատ լուսանկարներ եւ տեսանյութեր հրապարակում, վերջերս նաեւ նշանադրվել էին։ Սակայն վերջերս Ելակետ բլոգը հայտնել էր, որ Զույգը բաժանվել է, եւ ահա Լոլան հաստատել է իրենց բաժանումը։ Նա հարց ու պատասխան է կազմակերպել Instagram-յան իր էջում, որտեղ նրան հարցրել են. Նա նոր սիրելի ունի, Լոլան հումորով պատասխանել է, որ ինքը ռոբոտ չէ։ Մեկ այլ օգտատիրոջ հարցի, որում հետաքրքրվել են. Արդյոք նա միայնակ է, Լոլան ասել է. Այո։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։